Ամենայն անկեղծությամբ, եւ պատարագից, եւ ուխտերթից ես շատ հուզված եմ, մանավանդ շատ զգացական էր պարոն վարչապետի խոսքը, ուրեմն Սուրբ Աննա եկեղեցու բակում։ Դրա հետ միասին շատ զգացական էր նաև Հիսուսի մասին խոսքը, որովհետև մի տեսակ խորհրդաբանական առումով եւ խորհրդավոր կերպով ներկայացրեց, որ մի տեսակ Հիսուս եւս բանտարկված էր այս ամբողջի մեջ։ Իհարկե, եթե Հիսուս չի հնչում, եթե Հիսուս չի քարոզվում, եթե Հիսուս չի գալիս եկեղեցու քարոզչության, գործունեության առաջնագիծ, նշանակում է, ուրեմն նա Սուրբ Գրիգոր Լուսավորչի պես բանտարկված է Խոր Վիրապի զնդանում։ Սա մեր սրտերի հարցն է։ Գալով թե տարբեր կուսակցություններ, տարբեր քաղաքական ուժեր ինչպես կգնահատեն, թող դա իրենք նայեն իրենց խղճի, մտքի հարցով, բայց ամենակարևորը, որ պարոն վարչապետը այսօր վերին աստիճանի հոգևոր ուխտերթ եւ հոգևոր բարձր որակի խոսք ասաց եւ իր գեղեցիկ 25-րդ Սաղմոսով փակեց այսօրվա այդ ուխտերթը։